Ինչու է առաջին դասարանցիների հայտագրումն արցանց դառնում շատերին մտահոգող հարցին, կրթության նախարարության մասնագետները պատասխանում են՝ հավասար հնարավորություն ապահովելու համար։ Բազմիցս շահարկված ծանոթ բարեկամի միջոցով երեխա դպրոց ընդունելու մշակույթն այսպիսով նախարարությունը վերացնելու նպատակ ունի։ Դժգոհությունները շատ էին, թե դպրոցի տնօրենը նախապես իր մտերիմների ցանկն արդեն կազմել էր և բոլոր դիմողներին պատասխանում էր, որ այլևս տեղ չկա։ Նախնական լինելու է միայն Երևանում։ Եվ Երևանում փորձարկելուց հետո մենք նպատակ ունենք ընդլայնելու ծրագրի հնարավորությունը բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում։ Հայտագրումը կսկսվի մայիսի 15-ին առավոտյան ժամը 9-ից։ Նշանակություն չունի, թե Երևանի որ վարչական շրջանում է գրանցված երեխան և որտեղ է բնակվում։ Դպրոցն ընտրելու հարցում սահմանափակումներ չկան։ Արտոնություններ նույնպես։ Եթե ընտանիքի մի երեխան սովորում է տվյալ դպրոցում, ծնողն ընդամենը պետք է փորձի արագ մյուսին էլ այդտեղ հայտագրել։ Մենք փորձել էինք նման առավելությունը տալ, բայց արդարադատության նախարարությունը իրավական հիմքերի բացակայության պատճառով, այսինքն իրավունքի հավասարության պատճառով, տվեց, որպեսզի նման առավելություններ որևիցե մեկի չտրվի։ Հարցանց հայտագրումը կկատարվի հայտ.մի.սկետ.մ էլեկտրոնային հարթակում։ Համակարգն ինքը ծնողին հուշում է քայլերի հաջորդականությունը։ Քարտեզի վրա կարմիր են նշված բոլոր դպրոցները, բայց հետագայում կլինի հետևյալը. Կլինեն կանաչ այն բոլոր դպրոցները, որտեղ դեռևս ազատ տեղեր կան, և կարմիրով կլինեն այն դպրոցները, որտեղ արդեն տեղերը զբաղված են։ Ծնողն էկրանին կարող է տեսնել նաև, թե որ դպրոցում լիցենզիայով նախատեսված քանի տեղ կա, և դրանցից քանիսն են արդեն զբաղված։ Մեր լիցենզաներով առաջին դասարանցիների համար նախատեսված է 14,358 տեղ, և մեր կանխատեսումները 13,000 մի քիչ ավել առաջին դասարանցիներ ենք ընդունելու։ Հայտերը գրանցելու համար վերջնաժամկետ սահմանված չէ, բայց նախարարությունից ծնողներին հորդորում են զգոն լինել, ժամանակին հայտագրվել, հետո խնդիրներ չունենալու համար։ Հայտագրման հաստատումը ստանալուց հետո 15 աշխատանքային օրվա ընթացքում ծնողը կամ նրա լիազորած անձը պարտավորվում է փաստաթղթերը ներկայացնել դպրոց։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։